Շնորհակալություն, Երկար Լույս։ Պարոն Ավինյան, նախորդապատ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 157 ահազանգ, վթարների մեծ մասը վերականգնված է։ Ավտովտարի հետևանքով տեղի է ունեցել 1 դեպք, վնասվել է թվով 1 հենասյուն եւ Ամիրյանը ամբողջությամբ նախորդ շաբաթվանից ավարտված է։ Շնորհավորում եմ մեզ այդ առիթով, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ Երևանի փողոցներում մենք իրականացնում ենք լարերի անցկացում գետնի տակ, Ամիրյան փողոցում ամբողջությամբ ավարտել ենք, հիմա շարունակում ենք Աճարյան փողոցում եւ հաջորդ փողոցը որտեղ ենք գտնում, Պանթևոսյան։ Նախատեսվում է Թումանյան փողոց, Աճարյան, Ամիրյան։ Հաջորդը մտնում ենք Թումանյան փողոց, մի փոքր այս տեմպը պետքա փորձենք ավելացնել մեր գործընկերների հետ համատեղ, բայց ընդհանուր առմամբ ճիշտ ուղղության վրա ենք։